Անմեղության կանխավարկածից ելնելով, ես առնվազն գոնե ինձ տեղը տանում եմ որպես քաղաքական հանրային գործիչ, որը եկել է նաև ոչ միայն իր շահերը, այլ նաև հանրության շահերն է պաշտպանում, որպեսզի դատավարությունները նմանատիպ այլևս ապագայում չկրկնվեն։ Հիմա ես չգիտեմ, պարոն Օհանյանը նույն ձև է անտառում թե չէ, բայց առնվազն նորից եմ կրկնում, այստեղ երեք հանրային քաղաքական գործիչ ա նստած, որոնց դուք չեք կարող ասեք, նստեք եւ լսեք, ոնց ենք մենք ձեզ դատում։ Դες չի կարող լինել։ Իսկ ի՞նչ է նշանակում դատել։ Հենց այդ է նշանակում, ինչ որ հիմա ստեղ է կատարվում։ Դատել միայն նշանակում է, որ ձեր պատկերացումը։ Տեսեք, դուք արդեն իմ ասածից Ինչ է նշանակում դատել։ Անձնական Ինչ է նշանակում դատել։ Դուք սկսում եք արդեն Դե բա դուք մեկնաբանություն եք տալիս, նստեք ձեզ դատենք։ Ինչ է նշանակում դատել։ Նշանակում է այն, ինչ որ տեղի ա ունենում։ Արդարադատություն իրականացնել։ Ոչ, սա արդարադատություն չի։ Բաժանորդագրվեք Իրավաբան.net-ի սոցիալական հարթակներին հետագա նորություններին տեղեկանալու համար։